արդյոք իրավապահների գործողությունների հետևանքով վտանգի չեն ենթարկվում գործարանի աշխատանքների հետագա ընթացքները կամ արդյոք էկոլոգիական խնդիրներ առաջանալ տարածքում։ Խնդրում եմ։ Ես ինչը դարձած եմ именно ցեմենտի կապակցող նյութերի։ Ավարտել եմ Բելգորոդի տեխնոլոգիական ինստիտուտ եւ именно ցեմենտագործ եմ։ Այո, կարող է մեծ վտանգներ լինի, եթե աշխատում է վառարան, ուրեմն ամեն աշխատակից իր տեղում է։ Այստեղ աշխատում են 24 ժամ։ Հումքը որ մտավ վառարան, նախ վառարանում լինում է 1450 ջերմաստիճան։ Այդ ջերմաստիճանի տակը, եթե արդեն լրիվ հալույթը ստացվել է, ունի 6 գոտի, որը հալման գոտի, եթե հումքը մտել է հալման գոտի, եթե Աստված չանի վտանգ ալում, եթե արդեն ավարիայի բուն ալում, այդ ժամանակ մենք ունենք վսպոմոգատելնի բան, որ իրան պիտի լավան մեջից թափենք։ Իսկ եթե բանը իրանք բռնել են, մի մաս ժողովուրդը բարձրացել են վերև, մի մաս ժողովուրդը մնացել են ներքև։ Այսինքն բոլոր այդ աշխատողները չէին կարող հասցնել բոլոր տեղերով նային։ Վառարանը ունի հենց 80 մետր, մենակ վառարանն է եւ մինչեւ վերջ խալադիլնիկ, այդ լրիվ տեղերը պիտի մարդիկ կանգնած լինեն, զապեշնոյի վրա կանգնած լինեն։ Այդ ժամանակ որ սկսել է սմենը ընդունել, սմենը ընդունելուց կեսը մնացել է վերև, կեսը բարձրացել է վեր, այսինքն բանվորների կեսը տեղում այլ է, կեսը տեղում չեն։ Հենց այդ ժամանակ էլ այդ ավարիան ստեղծվեց։ Եթե, ասենք, բոլոր ժողովուրդը տեղալնեն, իրանց տեղերում կանգնած, ավարիան կարող է գար սկսել, ավարիան, բայց նույն րոպեին դեմը առնեին։ Իսկ մենք ավարիան սկսելուց հետո, ավարիան սկսավ, ասեցին ավարիա ելավ։ Այդ ժամանակ լավան մնամա մեջ, լավա, ասենք հալույթ։ Պատկերացնում եք ինչ աստիճան է դա։ Այդ լավան որ մնաց մեջը, մի քիչ հանգարտ դու չկարողացար իրան թափել ներքև, ինքը համ փեչը կծռվի, համ բանդաժները կբառվի, ամեն ինչ կարա ստեղծի։ Բացի այդ էլ, եթե հանկարծ այդ րոպեին հասախ պայթել էր եւ ահագին գազը կարա կտրուկ քաշել, ոնց բացատրեմ էսի։ Ասենք, եթե զապեշնում քաշում է գազը, որը վառում է վառարանի մեջ, ինքը պիտի քաշի հանի մթնոլորտ։ Իսկ եթե այդ զապեշնոն գցեց, ասենք, անջատված, թողել է մեջ ու հանկարծ միացավ, ինքը քաշել է դեպի ցիրտ։ Գազը գնալու է ցիկլոն, նեղ պայթում կարող է տել, եւ ամբողջ ֆիլտրերը պայթին։ Այդ իր վտանգն է, որ պայթավ արդեն, էդի ես ինչ կամ ժամանակ է պետք վերականգնել ֆիլտրերը, որոնք վերև լինում են, ֆիլտրերը պայթեն։ Որպեսզի մարդիկ հասկանան, Եթե գազը քաշի, մեկը, այսինքն որևէ մեկը չկար ներսում, որ թեկուզ այս փակ վիճակում։ Որևէ մեկը չէ, բոլորը չկային։ Մեկը իր գործին էր։ Օրինակ օբժիգալը, այն միսմենի օբժիգալը մնացել էր, սպասում էր այս օբժիգալին։ Իսկ քանի որ ավտոբուսներ իրանց հետևից գալիս էին, ժողովուրդը տեսել են, որ հենա իր անգերը հետևից գալիս է։ Մի մասը անցել է, մի մասը մնացել է դուրսը։ Կեսին թողել են դուրս աշխատել։ Այն միսմենն էլ արդեն 12 ժամ աշխատել, պատրաստվել է, որ դուրս գա։ Այս ընթացքն այլ այդ ավարիան տեղի է ունեցել։ Ու լավ է, հետո ժամը 11-ի մոտերքը նորեն մի օբժիգալն եկավ, կամաց-կամաց դրեցին վառելիքի, բայց բոլորովին չբան արեցին։ Այս օրերին է տեղի ունեցել։ Այդ ժամին, այդ րոպեին, այդ րոպեին, որ կես բանվորությունը բարձրացել է, կես բանվորությունը մնացել է։ Հոսք է, էսի հոսք է։ Ամեն տեղ իր աշխատողը պիտի կանգնած լինի։ Մի վայրկյան, եթե աշկը թերթեցին, մեծ ավարիայի բուն կստեղծվի։ Մեր օբժիգալները, որ աշխատում են, կամ իրանց օգնականները, որ աշխատում են ցիկլոններում, ամեն տեղ 13,000-ից ավել կուբ գազ ա վառվում մի Եվ այդտեղ ասում 1450-ից 1550 աստիճան ա լինում։ Դե պատկերացրեք ինչ լավ է, ոնց որ ասենք թե հրաբուխ լինի։ Ոնց որ հրաբուխի մեջ լավան թափի։ Իսկ այդ լավան, որ մնա վառարանի մեջ, ինչ կլինի։ Վառարանը համ կծռվի, համ բանդաժը կվնասվի, համ ֆուտիրովկեն լրիվ շարքից դուրս կգա։ Էլ չես կարող աշխատցնես։ Այդ նման բան չէր կարելի անել։ Էլի թող անեին, էլի բան չեմ ասում անեն, բայց նախօրոք մեզ ասեն, մենք եթե ուզում ենք վառարան կանգնեցնենք, մենք վիռը պտք ենք դնում։ Այսինքն բոլոր իրանց տեղերում են լինում եւ այդ լավան մենք բերում հանում ենք։ Մեկ իսկ հանձնաժողով չկա, օրինակ, եթե որոշում են կայացրել, որ աշխատանքները պիտի դադարեցվի, արդեն 4 Այդպես ինչ հանձնաժողով Որևէ հանձնաժողով չկա, որը Չէ, հասկանա նույն ինչ րոպեին կարող ա տեղի էլի, ունենա։ նույն վայրկյանի տակ Չէ, ա ես էլի։ նկատի ունեմ, իրենք որևէ հանձնաժողով Որ, ով կազմել իրենք։ են, այդ փակողները Ես ինչ հասկացել են, իմանամ, ես իմ ինչ աշխատանքին եմ հետևանքներ ելել։ կարող Ես իմ աշխատանքին եմ ելել, ես իմ համար սմեն ընդունել եմ, սկսել եմ աշխատել։ Ես չեմ ասել, թե ինչ ա ալնում։ Ես ինչ իմանայի, որ բանվորության կեսը դրսում ա, կեսը ներսում ա, ոչ մեկն էլ չի իմացել։ Ուղղակի Հիմա ինչ են տեղերում, բոլոր տեղերում մարդիկ չեն էլ Հիմա կանգնած։ որևէ մեկը որևէ բան ձեզ ասում է։ Ինչ ասեմ, ոչ մի բան չեն ասում, ոչ մեկն էլ մեզի պատասխան չի տալ։ 4 օր ա գործարանը փակած ա, մենք չենք աշխատում, մենք եթե հարկադիր պարապուրդ ենք ունենում, այդ ժամանակ մենք ստանում ենք ներքևի աշխատավարձը, գումարը ստանում ենք, այսինքն մինիմում։ Իսկ հիմա մենք ոչ թե հարկային պարապորտի մեջ ենք, այլ հենց նենց կանգնած ենք, ում հաշվին, ինչի համար, 1000 բանվոր է 4 օրվա համար աշխատավարձ չի։ Իսկ տիկին Զոյա, կնշեք ինչպես եք պատրաստվում ձեր իրավունքները պաշտպանելը։ Ամեն տեղ է գնալու ենք, այսօր ստեղից ենք սկսում, հետո կգնանք Երևան, ես չգիտեմ ուր, չգիտեմ, ճանապարհները կփակենք, մի բան պիտի անենք, հո ժողովուրդը, այս քաղաքը, Արարատ քաղաքը 32 թվականին հիմնվել է Արարատ ցեմենտ գործարանը սարքելու հիման վրա, որ սարքել են ներքևի գործարանը, սարքվել է նաև քաղաք, արդեն գոյացել է քաղաքը։ Իսկ եթե չլինի գործարանը, չի լինի քաղաքը, չէ լավ քաղաքը, չի լինելու ամբողջ գյուղատնտեսությունը, ամբողջ գյուղատնտեսությունը անգործություն, ով է առնելու իրանց ապրանքը։ Այսօր արդեն ժողովուրդը լացում են, ասում են բանը, երբ ստանանք փողերը, երբ կստանանք, որ փողերը բերեք, որ առևտուր անենք։ Այսինքն այս իրավիճակից ստացվում է, տուժում են հասարակ Հասարակ ժողովուրդը։ Այո, հասարակ ժողովուրդը։ Այս 1000 հոգին որ կանգնած, այդ սաղն է տուժելու են։ Իրանք ամսի 15-ին, 13-ին մեր աշխատավարձը բոլորն է վարկեր ունեն, հիպոթեքեր ունեն։ Հո բանկը կարող է չէ այդ բան որը իր այսօր եթե պեչատել են, ոչ աշխատավարձ է հաշվարկում, ոչ էլ ժողովուրդը աշխատավարձ է ստանում։ Ինչ են անելու այդ ժողովուրդը։ Դուք կարաք ինձ ասեք։ Կարա բանկը գա ասի, լավ, ձեզ ներում եմ, ձեր գործարանը փակ այլ է, մենք չենք բանան, ներում ենք ձեզ։ Դա տենց բան։ Կբարձրաձայնեք ձեր պահանջը։ Իմ պահանջը, որ բացվի գործարանը, մենք աշխատենք։ Իմ պահանջը այդ այլ է։ Ամբողջ կյանքում, որ Ծառուկյանը սկսել է աշխատել, մենք կանգ առ հազարից մի անգամ մենակ ասենք ռեմոնտների ժամանակ ենք ունեցել։ Իսկ մնացած անընդհատ աշխատել ենք։ Աշխատել ենք եւ ժողովուրդը այդ դրա հաշվին գնացել է հիպոթեկով տուն ա վերցրել, վարկեր են վերցրել, իրանց համար ամեն ինչ արել են, իրանց ույուտ են ստեղծել։ Բա այսօր որ ցենց մնա, ինչ անելու է ժողովուրդը։ Մեր պահանջը, որ գործարանն աշխատի։ Եթե չաշխատի, ամեն տեղ է գնալու ենք, ճանապարհներն է փակելու ենք, ավտոների տակ է պարկելու ենք։ Այսինքն քաղաքական որոշումների Բա պատճառով ինչ գործ ունենք մենք քաղաքական գործերի հետ։ Թող մեր զավոդը աշխատցնեն, քաղաքական չնայած ես չեմ կարող ասեմ, էսի ինչ հարց է։ Եթե մի անգամ սա գործարաններն ա փակում, ես չեմ կարող ասեմ ինչ հարց է։ Ես այդ կամ քաղաքագետ չեմ, էլի որ տենց։ Ես տեխնոլոգ եմ, իմ հարցով ասեք, ես սա կպատասխանեմ։ Իսկ քաղաքական հարցերը ես չեմ կարող ասեմ, որովհետև Գործարանը այս ամեն ինչից ինչքան վնաս է կրում, դուք որպես մասնագետ Ես որպես մասնագետ, ես բան չէ, ֆինանսիստ չէ, որ ասեմ ինչ կա։ Բայց թույլ չեն տվել, չէ, սարքավորումները անջատել ըստ էության այստեղ։ Անջատել թե ընդհանրապես թույլ չեն տվել, որ աշխատի։ Եթե գործարանի բանվորությունը դուրսն ա մնացել, գործարանը ոնց կարա աշխատի։ Եթե դուռը փակվել ա, հազար տեղից հարց մի տվեք, որ ես շշկռում եմ, առանց էդ էլ չկա խելքը գլխից։ Բանը, եթե գործարանի բանվորների կեսը փակած, դրսում կանգնած են, կեսը ներսում։ Ինչ ոնց կաշխատի գործարան։ Մի կերպ ասում եմ, մի կերպ այդ ավարիաները ստեղծելով մենք կանգնեցինք։ Մի կերպ։ Ավարյաններով։ Առողջությանն էլ էր վնաս։ Բա եթե ֆիլտրերը պայթեր, ամեն ինչ էլ ալել էր։ Գազ ա, 13,000 կուբամետր գազ։ Լավան է գալիս ա, դե դեմն առ։ 1000 աշխատակից է, թե 1400։ Ես չեմ կարող ասեմ։ 1400 հետ հավաքենք, տենց այդ բաներին չեմ տիրապետում։ Ես տիրապետում եմ տեխնոլոգիան, ես հսկում եմ տեխնոլոգիան։ Որը ինձ շատ մեծ մեր իմ համար շատ ոնց ասեմ, շատ ցավալի էր այդ երևույթը, շատ ցավ։ Եթե նախօրոք ասեին մեզ, մենք սիրուն կպատրաստվենք, սիրուն կդատարկենք փեչը, ամեն ինչ իրանց կհանձնեինք։ Իրանք էլ թող փակեն, մենք էլ ելնենք շոշերին կայնենք։ Ինչ ում ձեռը ինչ կընկնի։ Ամբողջ ասենք 1000 հոգի, դրանք էլ ընտանիք են, չէ՞, 3000 բանվոր, որ մնա սոված, ում ձեռը ինչ ընկնելու։